բոլորին, ինձ շատ սիրելի բարեկամներին, հարազատներիս, ամբողջ թիմին, ովքեր որ հետևում են ինձ, ամբողջ խմբին, իմ գեղեցկուհի հայուհիներին։ Միշտ շեշտելու եմ գեղեցկուհի հայուհիներին, որովհետև հայուհիները ամենագեղեցիկն են աշխարհում։ Սիրելիներս, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, որ իմ ալիքում եք։ Այսօր շատ համեղ, խրթխրթան, շատ համեղ կրեմով խմորեղեն ենք պատրաստելու, կրոստատա ենք պատրաստելու, իտալացիները այդպես են ասում։ Շատ համեղ է, սիրելիներս, էլի արագ տարբերակն է, ամենահեշտ տարբերակն եմ ընտրել, որպեսզի ձեր գործը հեշտացնեմ։ 300 գրամ ալյուր է անհրաժեշտ լինելու, պատրաստել եմ։ 300 սովորական ալյուր է, սիրելիներս։ Ավելացնելու եմ 150 գրամ շաքարավազ, ավելացնելու եմ 1 թեյի գդալ սոդա։ Սոդան չչարաշահեք, որովհետև մեզ պետք չի, որ խմորը բարձրանա, հենց պատճառը դա է, որ քիչ ենք օգտագործում։ Սիրելիներ, օգտագործելու ենք 150 գրամ կամ կարագ կամ յուղ, ես օգտագործում եմ ռեդի յուղ, իդեպ ռեդի յուղը համոհոտ չունի տհաճ ու շատ հանգիստ ես օգտագործում եմ խմորեղենների մեջ։ Բելգիական յուղը արտադրվում է Բելգիայում, արտադրվում է Հայաստանի համար, Հայաստանում կարող եք շատ հանգիստ ձեռք բերել եւ համեղացնել ձեր խոհանոցային բոլոր ուտեստները, սիրելիներս։ Իդեպ այս յուղով բոլոր խմորեղենները իմ մոտ ավելի լավ են ստացվում, ավելի փխրուն եւ ավելի համեղ են ստացվում, այնպես որ ձեզ խորհուրդ չեմ տալիս, անպայման օգտագործեք։ Ուրեմն ավելացնում եմ անմիջապես ալյուրին, այս գդալը կպահեմ ու 2 հատ ձու, միջին չափի սովորական ձու է։ Ես չեմ կշռում երբեք ձուն, բայց աչքաչափով օգտագործում եմ։ Խորհուրդ եմ տալիս, եթե սկսնակ եք, կարելի է նաև դասական տորթերի համար կշռել ձուն, որպեսզի չսխալվեք, սիրելիներս։ Հիմա այս ամենը պետք է մի լավ հավաքենք, պետք է ստացվի պինդ, բայց փխրուն, փշրվող խմոր։ Սիրելիներս, այս խմորը փշրվող խմոր է լինելու, որ դժվար է կրկնակել, ինքը սենց փշուր է լինում խմորը, բայց պետք է զորովել է անենք, որովհետև շատ համեղ խմոր է ու խորհուրդ եմ տալիս անպայման պատրաստեք։ Հիմա արդեն ձեռքով կհավաքեմ։ Խմորը տեղափոխում եմ սեղանի վրա ու շարունակում եմ հավաքել։ Այդ տեսեք փխրուն խմոր է ստացվում, չվախենաք, հենց այսպես էլ պետք է լինի, չասեք վայ ալյուր ավելացնեմ, այ օրինակ շատերը, որ փորձ չունեն, մտածում են պետք է ալյուր ավելացնել, որպեսզի խմորը հավաքվի, բայց արդյունքում ստանում են պինդ, չոր, ահավոր ծանր ու անորակ խմոր, այնպես որ խորհուրդ չեմ տալիս, այսպես սիրուններ, փորեն հավաքեք, տեսեք, այդ տեսեք, սիրուն հավաքվում է, մեզ միևնույն է սրանով մենք դժվար աշխատանքներ չենք անելու, ընդհանրապես սիրուն թավայի մեջ հավաքելու ենք, այ հիմա կտեսնենք, վերջ, խմորս պատրաստ է։ Ուրեմն, թավան, որի տրամագիծը 32 սանտիմետր է, ձեթել եմ, որպեսզի հեշտ աշխատեմ, խմորը որպեսզի սահուն տարածվի, պետք է լավ տարածենք ու մինչև եզրերը ծածկենք, այսպես արագ, տեսեք, շատ արագ ստացվում է, ոչ մի խնդիր չի առաջանում, այնպես որ սիրելիներս, տեսնում եք, հետո գեղեցիկ կհարթեսնենք արդեն գդալի միջոցով, ցույց կտամ, թե ինչպես ենք անում։ Այ տեսեք ինչպես ենք անում գդալով։ Հիմա գդալով սիրուն հարթեցնելու եմ։ Նախ եզրերն է շատ կարևոր, որպեսզի հարթ ու գեղեցիկ լինեն։ Միևնույն է հետո կրեմով լցոնելու ենք, բայց ամեն դեպքում գեղեցիկ աշխատանքը պարտադիր է։ Վերջ սիրելիներս պատրաստ է, ուղարկում ենք ջեռոց, ջեռոցը պետք է լինի տաք 180 աստիճան, վերևներքև միացված, օդափոխիչը միացված, խնդիր չկա, ուզում եք միացված, ուզում եք անջատված, այսպիսի խմորեղենների ժամանակ այդքան էլ կարևոր չէ։
Սիրելիներ, թխվելու է մոտավորապես 20-25 րոպեում։ Ընթացքում, եթե տեսնեք, որ շատ է բարձրանում հատակի մասը, ուղղակի գթալով, այսպես բացեք, մի անհանգստացեք, մի փոքրիկ հարթեցրեք, կամ էլ պետք է չոր լոբի ուղղակի թղթի վրա լցնեք, որպեսզի ինքը ծանրություն անի, ուղղակի ափսոս է չոր լոբին, կփչացնենք այդպես ջեռոցում, լավ տաքանում է, որպեսզի ինքը ծանրություն անի ու խմորեղենը չբարձրանա, որովհետև մեզ պետք է, որպեսզի հատակը այսպես ցածր մնա, որովհետև լցոնելու ենք։ Այ տեսեք, մի փոքրիկ ես այսպես նստացնում եմ հատակի մասը, որպեսզի ավելի ցածր ստացվի։ Սիրելիներ, կրեմ եմ պատրաստել, սովորական էփովի կրեմ եմ պատրաստել, իմ ամենասիրած կրեմներից մեկն է։ Տեսանյութը ներքևում կտեղադրեմ, բաղադրատոմսը նույնպես, որպեսզի դիտեք, թե ինչպես եմ պատրաստում, առանձին տեսանյութ ունեմ, շատերը արդեն երևի դիտել եք, սիրուն կարագ հոլբանով համեղ, կարագը միանգամից տաք վիճակում եմ դնում, սառում է կրեմը, նոր արդեն հավիչով այսպես հարում եմ, ինքը պնդանում է, այսպես սիրում կրեմ է ստացվում, շատ համեղ է լինում այս տարբերակով, դուք էլ կպատրաստեք։ Սովորական կաթը, օսլան, շաքարավազը և ձուն միասին էփում եմ, հետո վերջում երբ որ կրակը անջատում եմ, ավելացնում եմ կարագը, թողնում եմ կրեմի մեջ հալվի, հետո սառում է կրեմը, նոր հարիչով հարում եմ, բայց տեսանյութը կարող եք մանրամասն դիտել, ավելի հեշտ կլինի։ Այստեղ մի փոքրիկ կիվի եմ կտրատել, մի քիչ էլ շոկոլադի հատիկներ ունեմ, ուղղակի տորթը զարդարելու համար է, կարող եք ընտրել ցանկացած սեզոնային միրգ, կարող եք ընդհանրապես չզարդարել, ուղղակի շաքարի փոշի կամ կակաոյի փոշի ցանել ու վերջ, դրանով էլ է անցնում, հիմա արդեն երևի մի 5 րոպեից արդեն պատրաստ կլինի, պետք է թողնել, բայց սառի, նոր արդեն կրեմ կլցնենք։ Ուրեմն, մի հատ այսպես կրեմով պատում ենք։ Սիրելիներս, սա պիստակի կրեմ է արդեն պատրաստի վիճակում, խանութից եմ ձեռք բերել։ Կարող եք սրա փոխարեն նուտելա օգտագործել։ Մի քիչ էլ այսպես շոկոլադի հատիկներ։ Այս ինչ համեղ է, սիրելիներ, չեք պատկերացնի, շատ լավն է, ընտիր, թեթև ու ամենակարևորը խմոր է, խրթխրթան է, կրեմը սառը, համեղ, չգիտեմ ինչպես բացատրեմ, դուք էլ անպայման պատրաստեք, անուշարեք ընտանիքի անդամներին հյուրասիրեք, նկարներ կուղարկեք, չմոռանաք ուտելուց, սուրճ խմելուց, թեյ խմելուց, ինձ անպայման կհիշեք։ Սիրելիներ, տեսեք որքան գեղեցիկ է ստացել, ուղղակի հրաշք է։ Դուք էլ ձեր տան եղածով, ես այդպես եմ արել այս անգամ, տանը ինչ տեսակի մթերք ունեի, ես սովորաբար այդպես եմ կողմնորոշում, օրինակ կիվի ունեի ավելի շատ, ասեցի ավելի լավ է կիվիով զարդարեմ։ Յուրաքանչյուր սեզոնին իր ձևով եմ անում, պիստակի կրեմ ունեի մի քիչ, ասեցի կարելի է պիստակով անել, ոչ թե նուտելայով։ Դուք արդեն որոշեք ինչպես եք ուզում, ես ձեզ տալիս եմ միտքը, իսկ դուք որոշեք ձեր տանը ինչպես է ավելի հարմար։ Դե ինձ սիրելիներս, շնորհակալություն որ դիտեցիք, շնորհակալ եմ որ իմ հետ եք իմ ալիքում եք, անպայման պատրաստեք, հյուրասիրեք ձեր ընտանիքի անդամներին, իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին, շնորհակալ եմ բոլորին, շատ սիրում եմ բոլորիդ։